Նախևառաջ այն, որ ես խնդիրը պիտի շատ այսպես զգացմունքային ձևով քննարկվեր, սպասելի էր, մենք այդ ալիքները տեսել ենք դեռևս, երբ որ հայ-թուրքական հարթեցման հանձնաժողովն է ստեղծվում, և ցավոք սրտի զգայականությունը, զգացմունքայինությունը, ավելի ճիշտ, այսպես շատ հաճախ թույլ չի տալիս իրական վերլուծություն կատարելու, և ես օրինակ որևէ տեղ չեմ տեսել, որ մարդիկ քննարկեն, թե իսկ մեր անելիքները, ասենք, լավ, հասկանալի է, որ երկարաձգվելու է այս պրոցեսը, ռատիֆիկացիայի խնդիր կա, և այլն, և այլն, բայց ի վերջո ստորագրվելուց հետո մեր անելիքները ինչ են, պատրաստ ենք մենք այդ ամեն ինչին, և ինչին պետք է պատրաստ լինենք, այս հարցերը ցավոք սրտի չեն դրվել դեռևս, ինչ-որ շատ ծայրահեղական մտքերից մինչև ուղղակի մենք արտահայտությանս համար քաղաքական բարբաջանք հասնող տարբեր հայտարություններ են լինում, այսինքն մակարդակը քննարկումների ինձ բացարձակապես դուր չի գալիս, այն որ հայ-թուրքական հարաբերությունները մեր համար, մեր տեսակետից, մեր ապագայի երկրի հասարակության ապագայի տեսակետից չափազանց կարևոր են, այստեղ որևէ կասկած չի կարող լինել, և մի բան էլ ինձ դուր չի գալիս, որ բոլորը, այսպես ամեն ինչ թողած, մնացած բոլոր հարցերը մոռացության տված, անցել են հայ-թուրքական հարաբերությունների վերաբերյալ կարծիքներ հայտնելու, մոռանալով, որ Հայաստանի ներսում իրավիճակը ծայրահեղ վատ է, մոռանալով այն մասին, որ սոցիալական վիճակը ժողովրդի սարսափելի ծանր է, մոռանալով այն մասին, որ մարտի 1-ի հարցը դեռևս լուծված չի, բազմաթիվ հարցեր, և գուցե և այս քննարկումները այսքան ծավալված լինելը նաև հատուկ միտում է, որը ձևավորված է ինչ-որ կողմերի նախաձեռնությամբ։ Իսկ այդ արձանագրությունները դուք վտանգ չեք տեսնում, լեռնային ղեկավարի խնդիր կա ի վերջո արձանագրության տողերի տակ։ Գիտեք ինչ կա, սրա մասին ես առիթ ունեցել եմ մի քանի անգամ խոսելու, բուն տեքստի մեջ չկա որևէ բան, այսինքն ինքը արձանագրությունը ցի ակնարկներ էլ չի պարունակում, բայց մի բան է փաստաթուղթ, որը ստորագրվել է, մեկ այլ բան է բալանսային գործընթաց, և այստեղ դատելով այն բոլոր հայտարարություններից, հարցազրույցների ընթացքում արտահայտած մտքերից, միտումնավոր և այսպես պատահական արտահոսքերից, որոնք անցած ամիսների ընթացքում մենք տեսել ենք, կարելի է ենթադրել, որ շատ ակտիվ քննարկվել է Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը հայ-թուրքական վարակցությունների ֆորմատում, և կարծում եմ, որ Թուրքիայի ղեկավարությունը շարունակելու է այդ թեման քննարկել, զգտելով հայ-թուրքական կարգավորման գործընթացի հետ կապել Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը, ես կարծում եմ, որ դա թուրքերը իրենք էլ գիտացում են, որ դա հաջողությամբ չի պսակվի, այդ փորձը սակայն դա հոյակապ հնարություն է իրենց համար ինչ-որ դիվանագիտական գործողություններ դրա շուրջը կազմակերպելու համար, կարծում եմ, որ նաև թե եռանախագահները, թե Միացյալ Նահանգների ղեկավարությունը հստակորեն միտված է առանձնացնելու, առանձին պահելու այս գործընթացները, որովհետև դրանց միահյուսվածությունը թույլ չի տալու ոչ մեկը, ոչ մի գործընթաց մինչև իր գոնե փուլային ավարտի հասցնել։ Իսկ եթե այնուամենայնիվ թուրքական կողմը շարունակի կապել Ղարաբաղի հետ, անիմաստ է կարգավորման գնալ հայ-թուրքական հարաբերությունները։ Դե բնականաբար դա խաթարելու է ամբողջ կանացային պրոցեսը, բայց դիվանագիտական մանյովրների համար անշուշտ ես կարծում եմ, որ այս թ
թեման շոշափելու է եւ կարծում եմ որ արդեն մեր կողմի մեր դիվանագետների այս տեսակ քննարկումներին այս տեսակ այսպես բանացային ճյուղավորումներին պատրաստ լինելուց է կախված թե ինչ հարյուրություն կունենան բանացումները։ Իսկ հաշտեցման հանձնաժողովի գործունեության ժամանակ Լեռնային Ղարաբաղի հարցը շահ կապվում էր։ Բացարձակապես մենք ի սկզբանե պայմանավորվել ենք, որ մենք քննարկում ենք միայն երկու բանի հարաբերություններ, ապագայի համար մենք պիտի քննարկենք անցյալը եւ եթե անցյալի վերաբերյալ ձեր բերենք ընդհանրական և հասարակությունների կողմից ընդունված կարծիք, ապա ապագան էլ կարողանանք ճիշտ կառուցել։ Պատմաբանների հանձնաժողովի մասին ձեր ժամանակ խոսք լինել էր կարգի բաների մասին։ Դե այստեղ մի անեկդոտիկ վիճակ եղավ, հենց առաջ մեր հանդիպմանը, երբ որ այդպիսի միտք հնչեց, ձեր խոնարհ ծառան շատ ուրախ միտք հայտնեց, որ ճիշտ է, եկեք ամենա այսպես ճակած պատմաբաններից երկու կողմից հավաքենք, փակենք մի սենյակի մեջ եւ թող իրար ինչ ուզում են անել, իսկ մենք մեր գործով զբաղվենք։ Որը պարզ է, որ այնտեղ որևէ իրական process չի կարող գնալ, այսինքն եթե դու պատմաբանների հանձնաժողովը ստեղծում եւ դրա հետ կապում ես նորմալ ասումը հարաբերությունների, դատապարտված է անհաջողության, դա։ Այս դեպքում այդ կառավարական ընդհանուր հանձնաժողովի կազմում ենթա հանձնաժողով ստեղծելը նույնպես ես էլի բազմից առիթն ունեցել այս բանի մասին խոսելու չափազանց վատ ուրեմն ինչ որ գործընթացի սկիզբ կարող է դառնալ, որը նույնիսկ դժվար է կանխատեսել թե ինչ հետևանքների կբերի։ Բայց այսինքն վտանգավոր թե անիմաստ։ Իմ տեսակետից սարսափելի վտանգավոր թե մեր ընդհանուր պատմական հիշողության արխետիպային հիմքերի խարխլման առումով, հա, որովհետև չմոռանանք, որ Սփյուռքի ինքնության սյուներից մեկը ցեղասպանության հետ կապված միֆոլոգիաների մի ամբողջական այսպես համակարգ է եւ դրա խարխլումը վտանգի տակ է դնում հայի ինքնընկալումը Սփյուռքում։ Ուրիշ հարց է, որ Հայաստանի Հանրապետության ձեռքում արդյոք Սփյուռք գրություն ունի, ցավոք սերտի Հայաստանի Հանրապետությունը իր արդեն 17-18 տարիների ընթացքում գրության չկարողացավ այնպես իրեն կազմակերպել եւ այնպիսի էտալոնային բնույթ ստանալ, որ դառնա նոր ինքնության հիմք, հա, եւ այս առումով Սփյուռքի համար սա շատ վտանգավոր է։ Երկրորդը մեզ համար է շատ վտանգավոր, որովհետեւ ցեղասպանության չճանաչելը, այսինքն այդ գործընթացին հետամուտ չլինելը հանում է այն հիմնական թեզը, որով մենք տարկում հաշտեցման հաշվով հանդես էին գալիս, որ պիտի ճանաչվի, քանի որ դա Հայաստանի տեսանկյունից այդ never again, այլևս երբեք նման բան չի կրկնվի, սա երաշխիքն է, հա, հաշտեցման հաշվի բանի այդ պատմաբանների հանձնաժողովի ստեղծմամբ ցավոք սրտի հսկայական վնաս է հասցվում ցեղասպանության ճանաչման խնդրին և դրա քննարկումներին հենց թուրք հասարակության մեջ, որը ինչ կասեն, կասեն, որ թե նա մասնագետներն ըստաց արդեն քննարկում են, թող քննարկեն, տեսնենք ինչ կորոշեն։ Ու սա կլրացնի այն բաց քննարկումները, որոնք մեծ ջանքերի գնով, մեծ զողությունների գնով թուրք մտավորականները, փորձառու շատ խելացի իմաստուն քաղաքական գործիչները կարողացան այն ամենանիվ նախաձեռնել 30,000 ստորագրությունը դրա վկայությունն է։ Այս տեսակետից ես մեծ, շատ մեծ վտանգներ եմ տեսնում եւ շատ ծանր հետևանքներ եմ սպասում։